Շնորհակալ եմ։ Հաջորդիվ ակնկալվում է, որ և նստարանների մասով նույնպես պետք է ունենանք հստակ ստանդարտներ, որպիսի չունենանք այն պատմությունները, որ այսօր լսեցինք, և այստեղ նաև ակնկալվում է, որ այս աշխատանքներում Երևան նախագիծը պետք է աջակցի, և կարծում եմ մեկ հանձնարարական սրա մասով նույնպես պետք է ընդհանուր ստանդարտ, նոր ստանդարտների հետ կապված որոշակի պարբերականությամբ զեկույցներ ենք ուզում լսել այս դահլիճում, և հուսով ենք, որ ինչպես օրինակ այսօր տեսանք թեքարտակների մասով, կտեսնենք նստարանների մասով, կտեսնենք տոմետների մասով, որտեղ որ կոնկրետ հանձնարարականներ կան արդեն իսկ տրված, և մասնավորապես Երևանի կենտրոնում ակնկալվում է, որ մենք պետք է անցնենք բնական քարի շարվածքին, և դրա մասով նույնպես ևս մի քննարկում, որովհետև լսել եմ, որ դուք ինչ-որ քննարկումներ եք ունեցել կիսամասնագիտական, ես կարծում եմ, որ մի հատ պետք է ավելի մասնագիտական այդ քննարկումները դարձնենք։ Հաջորդ։ Շնորհակալ եմ։